Սեպտեմբերից միայն 2 ավտոտրանսպորտային միջոցների մասնակցության պատահարի պահից 20 րոպեների ընթացքում վթարի մասնակիցները պատահարի վայրը կարող են թողնել և ավտոտրանսպորտային միջոցը օրենքով չարգելված այլ վայր տեղափոխել, եթե ավտոտրանսպորտային միջոցը պատահարի հետևանքով չունի այնպիսի տեխնիկական անսարքություն, որի առկայության դեպքում արգելվում է դրա շահագործումը։ Այս մասին է Ալեն Սիմոնյանի և Էդուարդ Աղաջանյանի հեղինակած օրենքի նախագիծը, որն այսօր քննարկվել է Պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նիստում։ Աղաջանյանը ներկայացրել է, որ օրինագծի նպատակը վթարների հետևանքով առաջացող խցանումները նվազեցնելն է։ Առաջարկվելից օրենսդրական փոփոխությունները կվերաբերվեն ապահովագրական պատահարների ընդհանուր թվի շուրջ 80-ից ավել տոկոսին, համաձայն գործող բջջային հավելվածի ավտոապահովագրական 1 պատուհան համակարգ, ASFA համակարգ տեխնիկական սպասարկումն ապահովող Vivac Հայաստան ընկերության կողմից տրամադրված գրավոր տեղեկատվության։ Ներկայումս գործող կարգով պատահարներից հետո վթարի մասնակիցները պարտավորվում են ներբեռնել գործող ավտոապահովագրական 1 պատուհան համակարգի ASFA հավելվածն իրենց բջջային հեռախոսներում և կատարել պահանջվող գործողությունները։ Սակայն վարորդները վարժվել են վթարից հետո անմիջապես ապահովագրական ընկերություն զանգելու սովորությանը, իսկ բջջային հավելվածը բացակայում է վարորդների 50%-ի հեռախոսներից։ Ըստ Աղաջանյանի, ծավալուն աշխատանք է կատարվել հավելվածի լավարկման ուղղությամբ, որպեսզի կարգավորումների ժամանակահատվածը կրճատվի, հասնելով անգամ մինչև 2 րոպեի։ Ոնց եք տեսնում, ժամանակային առումով հավելվածի փորձարկումը, եթե դրա գոյություն ունի, եւ այդ փորձարկումից հետո նրա անխափան աշխատանքը, որտեղ դրա բացակայության պարագայում վթարը կլինի եւ մենք կանգնենք փաստի առաջ։ Մենք ուզում ենք այս ժամանակահատվածը օգտագործենք հնարավորինս տեղեկացնելու մեր հանրությանը այս փոփոխությունների մասին, ինչպես նաեւ սոցիալական գովազդներ օգտագործելով տեղեկացնելու ASFA համակարգի մասին։ Նախագծի հեղինակը տեղեկացրեց, որ կարգավորմամբ սկզբնական շրջանում վարորդների համար կնախատեսվի 20 րոպե ժամանակ, որն այնուհետև կարող են կրճատել մինչև 5 րոպեի։ Ներքին գործերի նախարարությունը նույնպես մասնակցել է քննարկումներին եւ դեմ չէ կարգավորմանը։ Կառավարությունը դրական է գնահատում նախաձեռնությունը, իհարկե մենք ունենք բավականաչափ անհանգստացնող վիճակ, հատկապես ճանապարհատրանսպորտային պատահարներից դուրս եկող խցանումների հետ կապված։ Նշեմ նաև, որ այդ խցանումները ոչ միայն անհանգստացնող են ինքնին, այլ նաև լրացուցիչ նոր ճանապարհատրանսպորտային պատահարների պատճառ են դառնում։ Ես ընթացքում ներբեռնեցի հավելվածը, նայեցի քայլերը, 4 քայլ է։ Նկարում ենք մեղավոր, անմեղ մարդկանց վարորդական տեղանձնագրերը, նկարներն են հրապարակում եւ հաստատել են տալիս։ Կարծում եմ պարզ է կարեւոր է, որ հավելվածը գործի, 5 րոպեն էլ բավական շատ է, բայց ամեն դեպքում պետք է ժամանակ տալ, մինչեւ մարդիկ ընտելանան հավելվածին։ Պարզվում է, որ միջին վիճակագրական ուրեմն տևողությունը նման դեպքերում նման ուրեմն վթարների պարագայում 1 ժամ 12 րոպե։ Կարծում ենք նույնիսկ 20 րոպեն էական փոփոխություն կստեղծի քաղաքում։ Հանձնաժողովը դրական եզրակացություն տվեց նախագծին։ Այն կներառվի կառավարության նախաձեռնությամբ հուլիսի 1-ից մեկնարկող արտահերթ նիստի օրակարգում։ Կքննարկվի 24 ժամյա ռեժիմով։ Վարդուհի Արզումանյան, լուրեր։